Բարև ձեզ։ Ուրախ ենք ձեզ տեսնել։ Ինձ էլ է շատ հաճելի։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Դուք այ գույքը հարգնա ձեր, հա, կտանք այս քանի օր անպայման Մագա ջան։ Ուղարկենք հաշվի համարիդ։ Նկարը պատրաստվել է իմ ամուսնու ձեռքերով եւ նույնիսկ մենք արդեն անում ենք շոու տարբերակ, կոպիտ ասած հարսանեկան, այս ոճի մեջ նկարում ենք հարսու փեսաների եւ շատ գեղեցիկ է ստացվում։ Կարծում շատ արդեն հարսու փեսաներ կան, ում տունը զարդարված է այսպիսի նկարով, նրանց դեմքով իհարկե։ Այսինքն այն հարսանյաց արարողությունների ժամանակ, երբ դուք վարում եք Վահագի հետ, անպայման չի, որ վարենք, հիմնական նաև, երբ որ վարում է Վահագը, այդ ժամանակ նկարները լինում է, որ առանձին պատվիրում են, շատ են հավանում, նկարը ուզում են ուղղակի, որպեսզի իրենց տունը զարդարվի իրենց նկարը ու այս տիպի նկարով, քան որ ինքը ինչ-որ ժամանակակից ոչ կա իր մեջ, փայլով, այնպես չի էլ փչանում, այնպես ժամանակը չի փչացնում նկարը։ Աշխարհում անում են այսպիսի բան, բայց Վահագը մի հատ էլ նկարի մի տեսակ է հորինել, կարող եմ ասել, նյութ է ստեղծել իր ընկերներից մեկի հետ, լրիվ ուրիշ ձևի է, YouTube-ում կա, շատ հետաքրքիր, գինիով կամ ինչ-որ ներկով արվում է, որը որ ոչ մեկ չի անում։ Վահագը քնից արթնացել է եւ նկարել է, չեմ հիշում քանի տարեկանում, եւ պատանեկության տարիներին։ Ինքը ժամանակ իհարկե իրան մի քիչ ասել է, բայց ոչինչ, ձեռքի աշխատանք է։ Սովորաբար մեր հյուրերը երբ գալիս են մեր տուն, մենք ադատ ունենք, որ յուրաքանչյուր հյուրին որևիցե մի անկյուն ենք նվիրում տան, եւ մենք որոշեցինք, քանի որ նախորդ խոսակցությունը գնաց, որ մենք այնպես ամառային սեղանի շուրջ պետք է հանդիպենք դեռ, մենք որոշեցինք քեզ նվիրել այս պատժգամբը, ոչ էլ քո անունով։ Սա իմ պատժգամբն է։ Այո, սա քո պատժգամբն է։ Ինչպես կուզեմ կտնորինեմ։ Այո, խնդրում եմ, եթե դժվար չի, ստեղ կսար քեզ նոր, հա։ Այո, մեծ սիրով, շնորհակալ եմ, ինձ համար մեծ պատիվ է։ Կարծում եմ առաջիկ ժամանակներում մենք էստեղ կկազմակերպենք ռակի փարթի, դեմ չէ՞։ Նշանակ, ոչ, մենք ի սկզբանե հենց այս բալկոնը տեսանք, մենք մտածեցինք, որ սա հենց ռակի համար էլ նախատեսված է։ Ես այստեղից տեսնում եմ ձեր տրանսպորտային միջոցները, նրանք երկուսն են։ Այո, գոլֆը իմն է, Միցուբիշին Վահագինն է։ Կարծում եմ, մեր տրանսպորտային միջոցները մեզ համար ուղղակի փոխադրամիջոցներ են, ճոխություն չի, որովհետև մենք մեքենաների վրա գումար երևի թե չենք ծախսում, որպեսզի շքեղ մեքենաներ ձեռք բերենք, մենք ավելի շատ կապիտալ հան ու տան տեսքով ենք որոշել այդ ամեն ինչ անել։ Կարևորը, որ մենք ունենք մեր սեփական մեքենաները, որոնցով որ տեղաշարժվում ենք։ Վակ, դեկտոր ձեզ պետք է նկարի կողքը։ Այս ամենը գնալու է հայկական երկրորդ հեռուստալիքի եթերով։ Իսկ դու որտեղ ես ցույց տալու այս ամենը։ Բուցակ թողեմ իմ վառ հուշերում։ Դենց հիմնականում հավաքում ենք յուղի ժողովրդով, նայում ենք էլի։ Կլուբում դնում ենք, հա։ Քաղաքից մարդ է եկել։ Դնում ենք կլուբում, նայում ենք։ Հուսով եմ ահագին լավ ռեյտինգ ունենա, ըստ կադրերի հետաքրքիր։ Իրան ասաց, որ մեքենաները փոխադրամիջոց են ձեզ համար, ոչ թե շքեղություն, եւ ավելի շատ անշարժ գույք եք գերադասում եւ ապացույց այս առանձնատունը։ Այո։ Սրանք ընդհանրապես արագ շարժվելու ավտոկանգառի համար, պարկինգի համար, ես չափսերը շատ համապատասխան են մեր քաղաքին առայժմ։ Եվ ենթադրում եմ նաև բենզինի ծախսն է քիչ։ Այո, շատ քիչ է, նույնիսկ ամաչում եմ գազել դնել վրան, որովհետև համարը բալոնը մոտս է գալու, մեջը տեղ էլ չկա։ Այո, բենզինով էլ։ Մեջը մոտ գազով է։ Այո,
Բայց եթե չեմ սխալվում, դեքին միշտ գազի մոտ պետք է լինի։ Ինչպես ասում եմ, ավտե վեճը։ Խոհանոցում, հա, պլիտան կողքնա եւ այլն որպեսի հասցնենք։ Դե ի՞նչ անենք, արագացել է կյանք։ Բայց որքան բենզին էր ծախսում մեքենատ։ Որքան բենզին, օրեկան մոտ 3-4000-ի լցնում էի։ Ինչքան է թանկացել բենզինը, ես 1000 դրամ եմ լցնում, ինչի՞ հետա գրում։ Չէ, քաղաքի մեջ կակնիում 8-9 լիտր ծախսեր։ 9 թե 10 լիտր էր ոնց որ։ Չէ, 9, արի քիչ ասենք, 10 ասենք, շատ մեծ է հարուստ բան։ 9 խնդրում։ Ամեն նույնն է գազը տեղադրած։ Հա, գազը տեղադրած, դե հայաֆիկացվել է ավտոմեքենան Գերմանիայից, հա։ Բայց դե պետք է ինչ-որ մի հայկական շունչ ավելացնել, հետեւաբար գազի բոլոն։ Ես հասկանում եմ, որ շատ շոկ է եւ խուսափում եք մեքենայի մոտ իջնելուց, փորձում եք այստեղից ներկայացնել ավտոմեքենան։ Մենք ամեն ինչ կհանենք բալկոն, ստեղ հովիտակ լրիվ կներկայացնենք, հա։ Արդեն հանելուց պետք է ինձ հարցնեք։ Սա արդեն ես սեփականաշնորհել եմ։ Ամանա կոչվեց, հա։ Աբսեն կոտրեցիք, որ հարցը որ գալիս է, մեծ աբսեն ձերն է։ Իդեպ բացումը կանենք այս պատժգամբի։ Մեծ սիրով, մեծ սիրով, ամենաշքեղ մասերից մեկը քեզ բաժին ունկա, միջալյուց ասեմ։ Մնաց տեսնենք ինչ կազմակերպես բացումը։ Ընդ ասեմ, որ նաև ռեմոնտի առումով էլ ներքին ինքը տուն է, որ մասը քեզ դուր չի գալի, օրինակ ձեր տարածքն էլի, ես ի՞նչ ես ձեր տարածքի վիճակը, հետ ուշադիր եղեք էլի, կարող եք զբաղվել։ Ես հիմա հասկացա, թե դուք ինչու եք նման ադատ սահմանել, որ յուրաքանչյուր անկյուն որևէ ընկերոջ անունով կոչել, որ ամեն մեկը իր… Այդպիսի ընկեր, այդպիսի տարածք։ Չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Բարեկեցիք, ես սեղանը կհավաքեմ, բան կանեմ, Էրիկ ջան, ձեր գործին եղեք։ Վարդ ջան, մինչ Իրենը կժամանի, ես այժմ առաջարկում եմ իջնենք եւ մի փոքր ներկայացնելու նաեւ դուք ու ավտոմեքենան։ Հիմա այս ժամերին փուճուրա քնածնում եմ, բայց հիմա կարտնացնեմ։ Սա Կասկադից մի փոքրիկ հատված էլի, ոնց որ այս տանը լինի մեր քաղաքից։ Այս, ես էլ իմ փուճուր կոլտը։ Վակ ջան, սա քո որորդ ավտոմեքենան է։ Երորդ, երորդ ավտոմեքենան է։ Ինչից ես սկսել։ Սկսել եմ ոնից, BMW-ից, 5-րդ, հա, ոչ կա BMW, ոնց որ ընդունված ասել, հետո Mitsubishi Pajero, հետո գնալու փուճուրացավ էլի, Colt, երորդ ավտոմեքենան։ Բայց շատ եմ սիրում ես Colt-ը մնացած այդ համեմատ դուրջը։ Այ որ հատկանիշների համար։ Ասենք, եթե BMW եք շում, BMW քշելու համար պետքա տեղ միջավայր, որ իան լրիվ լիակատար վայելես, ասենք նմանատիպ հզոր մոտորները վերցնել, մտնել մի հատ նեղանկյուն, նեղ քաղաքի մեջ, որտեղ պետքա քշես, չես հասկանում նրանց այդ մեքենաների հաճույքը։ Տեխնիկական տվյալները գիտես։ Տեխնիկական տվյալները, ասեմ, 1-3 մոտոր, 4 քարշակ, հա, 4-ն էլ վիդուշի, հա, ինչ ասեմ։ Հզորությունը շարժիչի 98 2003 թիվ։ Արդեն որքան ժամանակ է որ վարում ես։ Կես տարուց ավելի է։ Հա, մի տարին կլինի արդեն, հա, ամառը էլի, հա, հիշում եմ, անցյալ տարի ամռան գնել, մի տարի կլինի։ Գոհ ես մի խոսք։ Գոհ եմ, այո։ Կոնդիցիոներն աշխատում, մեջը հով է։ Ապակիները ինչի՞ եմ ասենց մքեցրել, քանի որ մեր կլիման շատ ուժեղ է արևը, արևից պաշտպանվել պարզապես թափ մնալու համար է պետք այս ամեն ինչը անել։ Լուրջ եմ ասում, շատ ժամանակ փակ ամբողջությամբ շոքին քշելն ավելի թարմ է մնում մեջը, քան թե ուղիղ ճառագայթների տակ։ Իդեպ սթափ ասացիր, հիշեցի, ճանապարհային ոստիկանները հաճախ են կանգնեցնում քեզ։ Այո, կանգնեցնել, այտենց նախ որ շատ քշել չեմ սիրում, ես այդքան շատ չեմ լինում ճանապարհներին ու ամբողջ օրը դա չի, հաճախակի հա լինում այտենց մեկու մեջ, այտենց չգիտեմ ինչ առիթներով։ Երբ կանգնեցնում են, ճանաչում են։ Ինչ որ շատ տեղ արագ մտնելու համար ինչ որ միտեղ դնում եմ, ես չես կանգնացնում, ես ես դնում ես, իջնում ես գործի, ինչ որ գործ տանելու հետ ես գալի, տեսնում ես որ սխալ ես կանգառ արել, այտենց քաղաքի մեջ այտենց փուճուր մուճուր խախտում ներ։ Հա դե խախտում անում ենք, ոնց անհնար է չանես, որովհետև այս վերջերս էլ երթևեկության մեջ լարվածությունն է ուղակի մեծ։ Հիմա չգիտես թե կամերա կան, դե կա, նայում ես պատերին, հանկարծ մի տեղից չնկարվես, երեք գիշեր մեկի տեղը փոխել են, տարել են ընդեղ, ինչ որ պահմտոցի են խաղում ընդհանուր ճանապարհային բանի հետ։ Այդ ուշադրությունը տանում քեզանից ու երբեմն լինում են նաև խախտումներ ու բաներ։
չեմ հասկանում էլի, այս մեկը հետևից է նկարում, զգուշ կլնես, այսի կողքից է, այս մեկը վերևից է, մեկ-մեկ տակնել ենք նայում, կողը տակից էլ արդեն սկսեն նկարել։ Չի բացառվում։ Նկարվում ենք, նկարահանվում է ամբողջ հայազգը։ Մի քիչ տենց աբսուրդիա վերացել ու դարձել է, գիտեք, ձուկ բռնելու պատմությունն է արագաչափը, այն ոնց ձկնորսը որ գնում է, գցում է մի տեղ, մի կես ժամ եթե չեղավ, ասենք, ձուկ, հանում տեղափոխում անտեղ, նույնը արագաչափն է, ստե դրին չէ, ստե խաշմիրուկ դրին տակ տվեց, ոնց որ տեղափոխենք անտեղ, տեղափոխենք մի հատ թիվի, մի հատ թեթև, ասում են, տեղափոխենք խաշմիրուկ, լսեցի, լսեցի, չլսեցի, վսյո, ինքնուրույն մինչև մի երկու հատ նկարվում ես, նոր հա, վայ, տեղափոխել, մեր նավթն էլ էտա, մեր երկրի նավթն էլ էտա, չեք ուզում, չէ, ամենայն դեպս նորմալ է, առանց որ ինչը վատն է, ասում ենք, որ վատ է, բայց ռուստը չափերի մեջ, էլ չափն ենք անցնում ուղղակի, արագաչափի չափը անցնում ենք։ Թե հեռախոսահամարի մեջ, թե տղաների պետհամարանիշների մեջ առկային 32 թվերը։ Սա այն տարբերակը չի, որ ամեն ինչ բռնացրել ենք իրար, սա իմ թիվն է, սա իմ ճակատագրական թիվն է, իմ հորինած թիվն է, իմ հետ է այս թիվը, ինձ ամեն ինչ բերող թիվն է, դրա համար 32-ի հետ եմ ամեն ուրեք, հեռախոսահամարներ, մեքենայի համարանիշներ, ու մեր կյանքում էլ է, էլի շատ եղել, որ տենց միշտ անկախ ամեն ինչից մեկ-մեկ 32-ի հետ տենց զուգահեռներ է եղել, էլի համընկել է։ Դա ԿՕՄ-ը տահացումն է եղել 32-ի հետ կապված։ Այո, 32 հատամակում, 32 այդ անունով հենց անցավ մի օր իմ մտքով, որ դա պետք է լինի այդպես։ Դա վեղավոր անցավ։ Դա իմ կստացի ամենա օրիգինալն է, իմ համարները, երևի թե ուշադիր եղել եք, քանի որ հենց բռնցրած անունով 30 ուշադիր եղել եք, 32 ԱՏ ԱՄ 032, սրանից ոչ մի տեղ չկա, մենակ ես Վակ, շատերը ամուսինները անհանգստանում են, երբ կանայք լինում են մեքենայի ղեկին։ Իդեպ, մեքենան դու ես գնել Իրենի համար։ Նրանք այս համատեղ Իրանը շատ շտվանից էր ուզում մեքենա ունենար, ինքը հավաքել էր իր գումարները եւ այլն, ես թեթեւ 17 տարեկանից հավաքել եմ իմ մեքենայի գումարը, բայց այնտեղ բավականին կլորի գումար էր պակասում, սկզբից մենք օփել ենք առել, սա իմ երկրորդ մեքենան է, ինչպես միշտ բոլոր վարորդները սովորում են օփելի վրա, չգիտեմ ինչու, երևի էժան է դրա համար, եւ Վահագը ինձ բավականին շատ օգնեց այդ հարցում, մենք միասին կարող եմ ասել, մի ահամուր ուժերով գնեցինք իմ առաջին մեքենան, որը որ 2 տարի հետո վաճառեցինք եւ առանք Գոլֆը։ Շատ սիրում եմ այս Գոլֆը, շատ պինդ մեքենա է, ինձ շատ է դուր գալիս։ Իրանը իհարկե գնացել է վարորդական դասերի բանում, բայց իմ ձեռով եմ սովորացրել, Մակ ջան, ու գիտեմ քննությունները ճիշտ հանձնելա, դրա համար հանգիստ եմ, ոչ մի բան չի, եթե զգայ, որ իամոտ չի ստացվում, պարզապես նա չեր նստի ղեկին, ենել երեխայի հետ։ Շատ օգնում է, պարը օգնում է շատ, որպեսի պատկերացնես նույն թեկուս պարկով կան, ինչ ձևի պետք է մեքենան կանգնի, նույն չգիտեմ, աջ մտնելը, չգնեմ ձախ մտնելը, ապգոն, ինչ-որ մի սենց շարժում, նու պատկերացնում ես, հա, իրա պրայեկցիան, որովհետև զուտ պարի մեջ էլ դու պտի պատկերացնես, ասենք նու ուր ես շարժվում, ոնց ես շարժվում, ինչ հիմունքով, դրաման կարող եմ ասել, որ բավականին պարն էլ է օգնել։ Նա, Վահագն ասաց, որ կարելի է քեզ հետ հանգիստ երթևեկել, կարգապահ վարորդ ես, իսկ այժմ ուզում եմ ես… Հումոր եմ արել, Մագա ջան… Մենք քիչ անց կհամոզվենք դրանում։ Ներկայացրուքո մեքենայի տեխնիկական բնութագիրը եւ երթևեկենք։ 2001 թվի մեքենա է, երկուսնոց մատորով, 115 ձիաուշ, շատ սիրում եմ, շատ ամուր կարծում եմ մեքենա է, միջև այսօր ոչ մի խնդիր չեմ ունեցել, նույնիսկ սրանով գնացել ենք Վրաստան, քանի կիլոմետրեր քշել ենք, ոչ մի խնդիր չի եղել, նա էլ է շատ կարևոր, եւ ասեմ թու ղսմաթով ավտո, որտեւ այտենց ժորթի լեզով ասեմ, ցանկացած մեքենա ինքը ունի իր հաջողությունը եւ անհաջողությունը, ընդհանրապես ցանկացած իր, ես կարծում եմ, որ իմ այս մեքենան բավական հաջողակ մեքենա է, որովհետեւ երբեք ոչ մի խնդրի առաջ չի կանգնացրել, եւ ասացիր Վրաստան եք գնում, երկար ճանապարհ գնալիս, եւ առհասարակ երբ երկուսով եք լինում մեքենայի մեջ, ով է ղեկին լինում։ Հիմա կզարմանաք, ասեմ, Իրենը։ Հա լուրջ եմ ասում։ Զարմացա։ Զարմացա, լուրջ եմ ասում։ Սելյուրվայնը մանավ դեր փասանք Թիֆլիս։
ամենակարևոր աշխատանքը կողքի մարդն անում։ Շտուրման։ Այո, ես ավելի շատ հերուն տեսած, նկատելով, իրենին դաժե զգուշացնելով, որ հեսա ինչ-որ մի բան, դու թողարագություն դա, դայլա քշել։ Բայց կոնկրետ այդ պրոցեսը ես չեմ սիրում, ուղղակի չեմ սիրում։ Ցանկացած քեֆեր ամեն ինչը հանգիստ քեֆ ես անում, բան վերջում իրեն առաքումա տուն, աճումնա, էվակուացնումա, նորմալ է։ Ես քեզ զրի էվակուացնում, գծա էվակուացնելն էլա փողը։ Որովհետև ես ամեն վարքյան կարող եմ սթափվել։ Բայց իրեն, տեսեք, ասում եմ, ինքան վստահելի վարորդ, որ ասենք երկար ճանապարհներ քշելա, ինքը նույն հաջողությամբ Թիֆլիսի մեջ իմ ներվեր ուղակի չհերիքեց այդտեղ քշել, որովհետև եթե նյարդային անում ես, պետքա չքշես։ Նյարդային վարորդ ես։ Դե, հա, դե ոչ չես սիրում քշել։ Չի սիրում վարել, դրա համար գլուխ չի դնման, որ գիտի, որ ես սիրում եմ վարել ու այդ դինամիկան իմնա Թիֆլիսի այդ գժական դինամիկան, դրա համար դες ասած անդուք ես ներվ չունեմ, վсё։ Դե հետո լինան այնտեղ ոստիկանները չեն ճանաչում։ Չի ճանաչում, հետո այնտեղ վրացել են, գիտեի լավ բառեր, բան ես այդ էի պատուհանից, այդ էի պալի դրշկանում, որ հանգած մի բան տաուա թաու։ Մի խոսքով, տենց։ Բայց եթե հուսամ գոնե այս հարցում դու ես զբաղում, եթե մեքենայի հետ որևէ խնդիր առաջանում, տեխնիկական, կամ առհասարակ յուղ փոխել, ջուր ավելացնել եւ այլն։ Դրանք լրիվ իմ դրա է, դրանք այդ իրեն ուղղակի նախիվ ժամանակ չունի, սովորացնեմ էլ իան պետ չի, երեկո անց մրոտ կին գատուն։ Կարևալ մի բաթիկը փոխած։ Ես բթիե ունես ևացած, կլուչը պստած, չէ, ես եմ անտեխնիկական ամբողջ սպասարկումը ինձ ուրա։ Ինքնա մեկ-մեկ գալի ասում, բայց տեղից ձենա գալի, նեղից ձենա գալի, բայց դե ձայներ կան, որոնք տենց կապ չունեն ընդհանուր ընթացքի հետ։ Մի անգամ Վրաստանի ճանապարհ, ոչ Կաբուլեցից հետ են գալիս, Բաթումից հետ են գալիս, արդեն գալիս ենք Հայաստան, մեկ էլ տեսանք հայկական համարներով մի հատ մեքենա ու մի հատ աղջիկ նենց հավեսով էր ակը փոխում, այն որ սենց շատ պրոֆեսիոնալ դրեք հանդեց փոխեց, որ մենք սաղը սենց եղանք ու դրանից հետո նենց մոտս ցանկություն կա մի հատ ակը կանդեմ, տեսնեմ այդ ոնց արվում։ Բարդ բան չէ։ Գիտեմ, մի անգամ տեսել եմ ու կարծեմ, որ կստացվի, եթե փորձեմ ամեն դեպքում, բայց նենց հավեսս տվեց, այդ աղջիկան ողջունում եմ հայեր, այդ աղջիկը ողջույն։ Իսկ ի՞նչ հայ վարորդներ ունենք աղջիկներ։ Մեջքով պպզած չլինես։ Հա, ես տակից։ Ինչ որ նենց անես, այսպա չլինի, այսա հանգարճ չլինի, որովհետև վթարային ես հաստատ իրավիճակը վթարան, քո կարոսի պատճառով լիքը մարդիկ իրանց կկործնեն ամեն ինչ։ Այդ աղջիկը նույնիսկ այդ մեջքի բաց էր, փագ էր, չգիտեմ ինչ էր հակած, ոչ մեկը չնկատեցին, կարևոր ինք այդ ակը նենց պրոֆեսիոնալնի ձևով սենց կանդել էր, եվ որ մեկ սաղը սենց մնացին կապշած։ Ինչ ես անում։ Ցնեմ ցենց։ Սյո։ Ինչ եմ ենք գալ։ Մանե, ջերմացնող բուրմունք, Պրոշյանի կոնյակի գործարան։
Ավելի քան 100 տարի բարձրունքն ի վեր, քաղաքում, մրցողում, խանութում։ Անում ենք ավելին քան անդրաժեշտ է շարժիչին, գերազանց աշխատանք, երկար շահագործում, բարձր արդյունավետություն։ Ստացիր ինչ պետք է քեզ, եղիր վստահ ամեն անգամ։ Մենք ունենք փորձ, մենք ունենք յուղ։ Valvoline, միշտ առաջ։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Մոսեսկո ՍՊԸ, հասցեն Նարդոս 75, հեռախոս 57 75 05, 577 505. Gold Sun. Արգենտինայում հիմնադրված ընկերությունը առաջարկում է ոսկեզարդերի շքեղ տեսականի։ Բազմազան թևնոցներ, յուրահատուկ և անկրկնելի զարդեր։ Իսկ եզակի ամուսնական մատանիները էլ ավելի կամրապնդեն ձեր միությունը։ Gold Sun. Խորենացի 24. Եղեցկության սրահ Adela, հասցեն Աղայան 19, հեռախոս 520060, մուտքը Տերյան փողոցից։ Իրան ջան, կներկայացնես քո փաստաթղթերը։ Պետ ավտոտեսուչներից ազատվեցինք, խնդրեմ։ Ընկակ իմ ձեռք։ Բան ունեմ, որնա պետք։ Հիմնականը սա էլ միշտ ունառոտն է պրավանա։ Տեսնենք մեքենայի դիաուժը 115։ Այդքան ձի եմ վազացնում իմ հետևից։ Ամեն օր, ամեն օր, օրը մի քանի անգամ։ Լավ, էստեղ ամեն ինչ կարքին է, կարծում եմ կարող ենք երթևեկել։ Կմեկնաբանես որտեղ եք ապրում։ Մենք ապրում ենք Պտղնիում։ Ճիշտն ասած, պատահական ստացվեց մեր այստեղ տուն գնելը, որովհետև մենք նախատեսում էինք որևիցե միտեղ բնակարան գնեինք, բայց կայքերից մեկով իմ շատ սիրելի տնորենի թեթև ձեռքով, Հովհաննես Գյորգիեվիչի, մենք գտանք այս տունը կայքերից, մեզ առաջին հայացքից շատ միանգամից դուր եկավ, ճիշտ է, ինձ համար շատ անսովոր էր, երբ սեփական տանը երբևիցե չեմ ապրել, այն էլ քաղաքից հեռու, պտղատու այգիներ, չգիտեմ ինչեր, ճիշտ է, Վայգենց տունը հոկտեմբերանում շատ մեծ և գեղեցիկ տունը մեծ այգիով և պտղատու ծառերով, բայց ինձ համար անսովոր էր, որովհետև ես միշտ բնակարանում եմ բնակվել և քաղաքում։ Եվ ամեն դեպքում, երբ եկանք, մի տեսակ երկուսի սիրտն էլ կպավ կոպիտ ասած, հավանեցինք տունը, մի քիչ տեղանքի հետ սկզբից չէի հարմարվում, բայց արդեն կարծում եմ հարմարվել եմ, որովհետև այնքանով է լավ, որ միջև քաղաք 10 րոպե, 15 րոպեում ես այստեղից մտնում եմ մեր Պարի դպրոց, որը որ գտնվում է Երվանդ Քոչար փողոցի վրա։ Բավականին հարմար տեղ է, հատկապես ամառը շատ լավ է, ինձ ասում էին ամառը որ գա, էլ արդեն չես ուզենա տնից դուրս գաս, կամաց-կամաց հասկանում եմ, որ մարդիկ ճիշտ էին ասում։ Հաստատ որքան ժամանակ է արդեն, որ բնակվում եք այստեղ։ Բնակվում ենք նոեմբերից։ Նոյեմբերից ենք բնակվում, ձմեռ անցկացրել ենք այս տանը և բախտներս բերեց այս տարի ձմեռը այդքան ցուր չի եղել, անցյալ տարվա ձմեռվա հետ համեմատ, ուտենց… Թեթև անցկացրեցիք։ Այո, թեթև անցկացրեցինք, համնայնպես մեր առաջին ձմեռն էր, մենք մի քիչ մտավախություններ ունեինք, որովհետև այնպիսի երկրում ես ապրում, որտեղ ամեն ինչն է թանկ, իսկ դու ունենց մասնագիտություն ունես, որ ստաբիլ չի ոչ մի բանը, ոչ քո գումարը վաստակած, ոչ քո աշխատավարձը, ոչ մի բանը, հա, մենք ստաբիլ ոչ մի բան չունենք, դրա համար մի քիչ մտավախություն կար կապված ձմեռվա հետ, բայց լավ էր, այս տարի ոնց որ ձմեռը մեր կողմից էր։ Իսկ առանձնատունը միանգամից գնացիք։ Առանձնատունը ոչ, իհարկե, ոնց կարող են երկու արվեստագետ գնել առանձնատունը միանգամից, անհնար բան է կարծում։ Մենք դեռ 12 տարի պետք է համառ ուժերով և պայքարով աշխատենք, որպեսզի փակվենք այս տան համար։ Մի քանի որ դուք աշխատասեր եք երկուսդ էլ, կարծում եմ ձեզ կհաջողվի դա անել։ Մի պլյուս ունի, մի դրական բան կա, որ միշտ մտածում ես ինչ անես, ինչպես աշխատես, ինչպես գումար վաստակես, ինչ նոր բան մտածես, որպեսզի կարողանաս գումար վաստակել,
Դա էլ է ստիմուլ երևի թե, եթե մենք սենց բանի մեջ չմտնենք, հնարավոր է, որ ինչ-որ մի տեղ էլ մի բանի մեջ ծույլանայինք, բայց տունը մեզ այդ հնարավորությունը չի ընձեռում։ Լավ, վերադառնանք մեր երթևեկությանը, բավականին շատ ես երթևեկում, ինչպես կբնութագրես իբրև վարորդ քեզ։ Նյարդային վարորդ, միանշանակ։ Նյարդային եմ ռոլին, որ ղեկին նյարդային եմ, որովհետև չեմ սիրում, երբ ես ամեն ինչ մեզ չիլմ եմ դինամիկա, երբ դիմացովս դանդաղ են քշում, նյարդային անում եմ, անհասկանալի են քշում, նյարդային անում ես, որտև ինքս աշխատում եմ, չոր տենց խցանումներ չստեղծել, հա, եթե ես քշում եմ երկրորդ կամ երրորդ գծով հիմնական, ուրեմն պետք է քշեմ ինչ-որ մի ավելի արագ, քան մնացած գծերով։ Լավ, իսկ երբ զայրանում ես կամ նյարդայնանում ես, ինչ միջոցներ ես դիմում։ Բարբարապաշարս գալիս է առաջ։ Իսկ եթե մեքենա մեջ ուղևորներ են լինում։ Ուզում եմ ստիպած, բայց նայեց ինչ ուղևոր, որտեղ մեր իմ կոլեգաները արդեն շատ անգիր գիտեն, թե ասենք ինչ ֆրազներ կարող եմ ասել, և անհամբեր նույնիսկ սպասում են, երբ պիտի ես սկսեմ, նայք ճանապարհը այս կողմով գնա, այնտեղ ազատ են, քիչ չի քշում օրինակ։ Բայց ինքը նորմալ է քշում, այստեղ առավելագույն արագությունը 60 է, և նա հենց այդպես էլ գնում է։ Այո, իսկ ես տեսնում եմ դու գերազանցում ես։ Ունեմ այդ խնդիրը գերազանցելու, ու հիմնականում նույնիսկ ասեմ, բոլոր պետավտոտեսուչների ականջից հեռու, հիմնականում բոլոր արագաչափերի նկարվող եւ չնկարվող տեղերը գիտեմ, այսինքն ես գիտեմ, որ արագաչափն է նկարում, որը չի նկարում, եւ առիթը բաց չեմ թողում, որը որ չի նկարում, տեղով արագ անցնելու։ Աստրեն կան արագաչափեր, որոնք չեն ֆիքսում։ Ցածրեմ։ Եվ կբացատրեմ ինչպես հասկանալ, չգիտեմ ինձ հետո ինչ են անելու։ Ոնց շատ վարորդների լավություն արած կլինես։ Հուսամ, հետո չեմ պատժի։ Լինզաները, որոնք որ նկարում են, բացակայում են, հիմա ես ձեզ կցուցադրեմ, մայստեր կլաս Իրեն Ուլիխանովայի կողմից։ Տեսակ, նույնել ես կողմը։ Հարգելի օրինապահ մարմիններ, ներող կլինեք, հատուկ չեմ անում, ուղղակի ես կիսվում եմ իմ գիտելիքներով այս ասպարեզում, այնպես որ։ Պետավտոտեսուչներին, չգիտեմ ում կարող եմ այս հարցով դիմել, և կարծում եմ մեր բոլոր գյուղի բնակիչները ինձ հետ կհամաձայնվեն։ Մեր տունը գտնվում է հետևում, մնաց հետևում, մենք շրջադարձի համար պետք է իջնենք երևի մոտ քանի կիլոմետր, չգիտեմ, մի 3-4 կիլոմետր պետք է իջնենք, շրջադարձ կատարենք, նորից գնանք հետ։ Նույնիսկ գիշերով շատ անհարմար է լինում, հələ ցերեկով ոչինչ, բայց գիշերով շատ անհարմար է, որովհետև այդ ամեն ինչը չի երևում, ասես լույսերը միացնում ես, տպնում ես պատին, որ տեսնես, թե ուր է շրջադարձի նշանը։ Դրա համար հիմնականում լինում է նաև, որ ոչ սահմանված տեղով ենք պտտվում, որպեսզի շուտ տեղ հասնենք և այսքան չպտտվենք։ Իրեն ջան, եթե խոսքը գնում է նշանի մասին, ապա ճանապարհային ոստիկանությունը չէ, որ զբաղվում է այդ հարցերով, կարծում քաղաքապետարանի համապատասխան վարչություն պետք է դիմել։ Ուրեմն ես դիմում եմ նրանց, խնդրում եմ, օգնեք մեզ այդ հարցում, դրեք շրջանցման նշան։ Այս նշանը ինչ է, որ մեր մոտ չկա։ Ես չեմ կարա ստեղից հանեմ, տանեմ ընդեղ։ Ինչ արել, ինչ էր անում, լաս է։ Դու չգիտես ոնց ա վարում։ Վատ։ Շատ արագ ա վարում, չէր լավ ա վարում, բայց շատ արագ ա վարում, գերազանցում ա սահմանված արագությունը։ Հասկացա, ես ծնող կկանչեմ այսօր երբեմն, հա, կգան, ես այդ ամեն ինչը կասեմ, բայց արագ որ չէ, երբեմն գիտեք ինչ, այդ արագությունը պետք ա ուղղակի դասավորվելու, ճիշտ ազատ տարածք դուրս գալու համար ուղղակի։ Ուրեմն ասեմ ինչ արեց։ Թելադրելի դանդաղության մեջ, երբ որ ընկնում ես, օրինակ, մեկ էլ հոփ, մի վատ բան լինում ա։
Ավելին ասեմ, նա ասաց դու կող կսեիր, դրա համար այդպես դանդաղ էի վարում, իրականում ավելի արագ եմ վարում։ Դե ուրեմն միշտ կող կերի քեզան, ի՞նչ ա գնում, Մագա ջան։ Դա ձեզ հաջողություն, բայց ուրախ եմ, որ վերադարձաք։ Իրան ջան, ի՞նչ իրեր ունես մեքենայի սրահում։ Մագա ջան, ի՞նչ ասես ունեմ, ըստեղ ուրեմն սենց էլեմենտ, տան բանալիներ, մաստակ, ձեռքի կրեմ, լուխի սենց, կրպանի աղոթագիրք, անձեռոցիկ, ստեղ ճիշտ ասած եկա դավթար, ապա մապա, մեր գործի տեղը մի հատ լավ ավտո լվանալու տեղ, մի քոյին խոսք եմ տվել, միշտ մեքենաս շատ իդեալական լվանում, մաքրում, նույնիսկ դասավորում, որտեվ իմ մոտ այնքան սենց քժական գրաֆիկա, որ նույնիսկ չեմ հասցնում այս ցելոֆանների մեջ աշիսախ լեգոները միշտ լցրած լինում, միշտ ինքը գիտի, որ իմ մոտ մի հատ բան է, միշտ այնց է, չէ, աղջիկա սենյակը մաքուր, այլ մեքենան պագրոմ, պաճում դեզ նկարներ էլ են լինում, իսկ տղերքի մոտ իդեալական մաքուր մեքենա, սենյակը պագրոմ։ Ես քանի որ շուն շատ եմ սիրում, իմ աշակերտները նույնիսկ ինձ հետ կիսում են իմ սերն ու ուրախությունը այսպիսի բաների նկատմամբ, և հաճախ ինձ նվիրում են շունիկներ, նույնիսկ երեխեքից մեկ ասաց, մեր շունը ձագա ունեցել, ես ու պապաս որոշել ենք ձեզ շուն նվիրենք, քանի որ մենք շուշուտ ենք բացակայում քաղաքից, երկրից, և ուշ են գալիս, շուտ են գնում, դրա համար երևի թե լուրջ շուն չենք պահում, այս շունը որը որ կար, ինքը իր ոտով է եկել, գյուղի շունը, սաղ իրան գիտեն, գնում սնվում գալիս։ Այդպես տեղ անձեռոցիկ, կտոր, շոր մաքրելու, այնտեղ դիմշաշկայա ինչ այն, որ սենց վառում ես, ինչ-որ սիտուացիա այն, որ հայտնվում ես, սենց վառում ես սալուտակ, ես գտնում եմ, չէ՞ դա կարավ է։ Իմ ամենասիրած սպորտային չմուշկները, ռոլիկները, ստեղ տարբեր տեսակի հագուստներ, նավսյակի սլուչի, մաքրելի սարկ, այդ էվակուացիայի համար տրոս, էվակուացիայի պետ չի գարիսով են, դե գազի բալոն, հայկական ավանդական մեքենա, ավել իհարկե, արագ-արագ մաքրում եմ, որպեսի դուս գամ տնից, ստեղ մարունը մոռացա, կրակմարիչ, կրակմարիչ, այո, ու մեկ էլ ապտեչկա ունեմ, ստեղա, ու պիլիսոս, ոնց առել եմ, դենց մնացել եմ, երևի սենց, Սիրի լուբինդ, սանտավիկ, այս ինչ ա, այս էլ ա, պլաստիր, ժգուտ, աստվածտա երբեք սա պետք չկա։ Իհարկե բոլորս գիտենք, որ Իրեն Ուլիխանովան հրաշալի պարուհի է, բայց ես գիտեմ, որ դուք հիմա նաև ձեռնարկել եք այսպես բիզնես, եթե կարելի ասել, մանրամասն դու հիմա կներկայացնես, թե Վահագի հետ դուք այժմ ինչով եք նաև զբաղվում։ Եվ մի փոքր ինչից ես սկսել, ինչ կրթություն ունես, և քո պարային այսպես ճանապարհը մի փոքր կներկայացնես։ Լավ, սկսել եմ պարել 15 տարեկանից, 15 տարեկանում հասկացա, որ շատ ուզում եմ զբաղվել պարով, մինչ այդ գնացել եմ տարբեր փոքր խմբակների, մի ամիս, երկու ամիս, և դուրս եմ եկել, և գովազդ էր գնում այդ ժամանակ հեռուստատեսությամբ, հենց Սոֆի Դևանի պարի և հոգուտատրոնն էին գովազդում, մշակույթի կենտրոն այդ ժամանակ, և ես հասկացա, որ ես ուզում եմ գնալ հենց այնտեղ պարելու, բայց երբեք չէի մտածի, որ կարող է պարով շարունակեմ, որովհետև պետք է ընդունվեի լեզվաբանական համասարան, ճիշտ է, այդքան է սրտովս չէր։ Գնացի պարի, և ինչպես միշտ արվեստը դա ճահիճ է, որը որ քաշում է շատ արագ, և չես կարողանում շատ տենց հեշտ դուրս գաս արվեստից, երբ որ զբաղվում ես արվեստով, որը որ սիրում ես, իմ բախտը բերեց, որ իմ ղեկավարն էր Սոֆի Դևոյանը, որովհետև շատ կանացի, շատ ուրույն մոտեցում ունի, հա, ինքը պարուհիներին և արվեստին և առհասարակ ամեն ինչին,
շատ սիրեցի պարը եւ հասկացա, որ ես պետք է շարունակեմ պարով, ընդունվեցի Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համասանի պարարվեստի բաժինը, որը որ ավարտեցի կարմիր դիպլոմով։ Իսկ այժմ ունեմ խմբեր, դասավանդում եմ համ Սոֆի Դևորյանի մշակույթի կենտրոնում, համ ունեմ իմ խումբը, որը որ Երևանի պետական համասանի ուսանողների պարային համույթն է, որի գեղարվեստական ղեկավարը հանդիսանում եմ ես։ Նաև այժմ աշխատում ենք հարսանեկան տոնակատարությունների բոլոր միջոցառումների կազմակերպման գործով ենք զբաղվում, բեմադրում ենք պարեր, Վահագը հանդիսավար է նաև հանդիսանում, շոու, ծրագիր, նկար, տարբեր բաներ, այն ինչ հարկավոր է, որպեսի տոնը, միջոցառումը դառնա տոնական, որպեսի միջոցառումը դառնա ստացված, այն ինչ պետք է դա անում ենք, ստիպված ենք եկել դրան, իհարկե, սկզբից ուղղակի ամեն ինչ սկսվեց ինձ մոտ հարսի պարեր բեմադրելով, հետո հասկացանք, որ ցավոք սրտի միակ գումար վաստակելու երևի թե վայրը, միջոցը, դա այդ միջոցառումներին մասնակցելն է, որովհետև եւ իմ մասնագիտությամբ եւ Վահագի մասնագիտությամբ դժվար կարողանաս որևիցե լուրջ բան ստեղծես քո կյանքում, իսկ մենք նոր ենք բնակարան գնել, նոր ենք տուն գնել, մենք մինչ այդ ապրել ենք վարձով։ Մի քոյն խոսք եմ տվել, միշտ մեքենաս շատ իդեալական լվանում, մաքրում, նույնիսկ դասավորում, որտեվ իմ մոտ ենքան սենց կժական գրաֆիկա, որ նույնիսկ չեմ հասցնում, սա ցլոֆանների մեջ աշիսախ լեգոները միշտ լցրած, միշտ ինքը գիտի, որ իմ մոտ միատ բանա, միշտ տենց է, չէ, աղջկա սենյակը մաքուր, այլ մեքենան պագրոմ, պաչում տես նկարներ էլ են լինում, իսկ տղերքի մոտ իդեալական մաքուր մեքենա, սենյակը պագրոմ։ Ես քանի որ շուն շատ եմ սիրում, իմ աշակերտները նույնիսկ ինձ հետ կիսում են իմ սերն ու ուրախությունը այսպիսի բաների նկատմամբ և հաճախ ինձ նվիրում են շունիկներ, նույնիսկ երեխեքից մեկ ասաց, մեր շունը ձագա ունեցել, ես ու պապաս որոշել ենք ձեզ շուն նվիրենք, քանի որ մենք շուշուտ ենք բացակայում քաղաքից, երկրից և ուշ են գալիս, շուտ են գնում, դրա համար երևի թե
լուրջ շուն չենք պահում, այս շունը որը որ կար, ինքը իր ոտով է եկել, գյուղի շունը, սա իրան գիտեն, գնում սնվում գալիս։ Այդպես տեղ անձեռոցիկ կտոր շոր մաքրելու, այնտեղ դիմշաշկայա ինչ այն, որ սենց վառում ես, ինչ-որ սիտուացիա այն, որ հայտնվում ես, սենց վառում ես սալուտա, կես գտնում են, չոր դետ կարավտույիտ։ Իմ ամենասիրած սպորտային չմուշկները, ռոլիկները, ստեղ տարբեր տեսակի հագուստներ, նավսյակի սլուչի, մաքրելի սարկ, այդ էվակուացիայի համար տրոս, էվակուացիայի պետ չի գոյսով են, դե գազի բալոն, հայկական ավանդական մեքենա, ավել, իհարկե, արագ-արագ մաքրում եմ, որպեսի դու զգամ տնից, ստեղ մարունը մոռացա։ Կրակմարիչ։ Կրակմարիչ, այո։ Ու մեկ էլ ապտեչկա ունեմ, ստեղա, ու պիլիսոս։ Ոնց առել եմ, դենց մնացել եմ։ Լուբինդ, սանտավիկ, այս ինչ հա, այս էլա պլաստիր, ժգուտ, աստվաստա երբեք սա պետք չկա։ Իհարկե բոլորս գիտենք, որ Իրեն Ուլիխանովան հրաշալի պարուհի է, բայց ես գիտեմ, որ դուք հիմա նաև ձեռնարկել եք այսպես բիզնես, եթե կարելի ասել, մանրամասն դու հիմա կներկայացնես, թե Վահագի հետ դուք այժմ ինչով եք նաև զբաղվում։ Եվ մի փոքր ինչից ես սկսել, ինչ կրթություն ունես և քո պարային այսպես ճանապարհը մի փոքր կներկայացնես։ Լավ, սկսել եմ պարել 15 տարեկանից, 15 տարեկանում հասկացա, որ շատ ուզում եմ զբաղվել պարով, մինչ այդ գնացել եմ տարբեր փոքր խմբակների, մի ամիս, երկու ամիս և դուրս եմ եկել։ Եվ գովազդ էր գնում այդ ժամանակ հեռուստատեսությամբ, հենց Սոֆի Դևանի պարի և հոգուտատրոնն էին գովազդում, մշակույթի կենտրոն այդ ժամանակ։ Եվ ես հասկացա, որ ես ուզում եմ գնալ հենց այնտեղ պարելու, բայց երբեք չէի մտածի, որ կարող է պարով շարունակեմ, որովհետև պետք է ընդունվեի լեզվաբանական համալսարան, ճիշտ է այդքան է սրտովս չէր։ Գնացի պարի և ինչպես միշտ արվեստը դա ճահիճ է, որը որ քաշում է շատ արագ և չես կարողանում շատ տենց հեշտ դուրս գաս արվեստից, երբ որ զբաղվում ես արվեստով, որը որ սիրում ես, իմ բախտը բերեց, որ իմ ղեկավարն էր Սոֆի Դևոյանը, որովհետև շատ կանացի, շատ ուրույն մոտեցում ունի, հա, ինքը պարուհիներին և արվեստին և առհասարակ ամեն ինչին։ Շատ սիրեցի պարը և հասկացա, որ ես պետք է շարունակեմ պարով, ընդունվեցի Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի պարարվեստի բաժինը, որը որ ավարտեցի կարմիր դիպլոմով։
Իսկ այժմ ունեմ խմբեր, դասավանդում եմ համ Սոֆի Դևորյանի մշակույթի կենտրոնում, համ ունեմ իմ խումբը, որը որ Երևանի պետական համասանի ուսանողների պարային համույթն է, որի գեղարվեստական ղեկավարը հանդիսանում եմ ես։ Նաև այժմ աշխատում ենք հարսանեկան տոնակատարությունների բոլոր միջոցառումների կազմակերպման գործով ենք զբաղվում, բեմադրում ենք պարեր, Վահագը հանդիսավար է նաև հանդիսանում, շոու, ծրագիր, նկար, տարբեր բաներ, այն ինչ հարկավոր է, որպեսի տոնը, միջոցառումը դառնա տոնական, որպեսի միջոցառումը դառնա ստացված, այն ինչ պետք է դա անում ենք, ստիպված ենք եկել դրան, իհարկե, սկզբից ուղղակի ամեն ինչ սկսվեց ինձ մոտ հարսի պարեր բեմադրելով։ Հետո հասկացանք, որ ցավոք սրտի միակ գումար վաստակելու երևի թե վայրը, միջոցը, դա այդ միջոցառումներին մասնակցելն է, որովհետև եւ իմ մասնագիտությամբ եւ Վահագի մասնագիտությամբ դժվար կարողանաս որևիցե լուրջ բան ստեղծես քո կյանքում, իսկ մենք նոր ենք բնակարան գնել, նոր ենք տուն գնել, մենք մինչ այդ ապրել ենք վարձով։ Ինչ Իրեն ջան, շնորհակալություն, շատ հաճելի էր, շնորհակալություն նաև հյուրասիրության համար և մաղթում եմ քեզ և Վահագին անվտանգ երթևեկություն։ Շնորհակալ եմ ես քեզ այնց էլ շատ Մագա ջան, ձեզնից էլ եմ շնորհակալ օպերատոր ջան, իսկ այս անձրևի ներքո, քանի որ եկել եք ձեր գյուղի բարեկամների մոտ, ես ձեզ հրավիրում եմ հաց ուտելու։ Ահա, ինքան կրկին հյուրասիրություն։ Այո, դե մրգերը չի համար, հիմա գնանք նորմալ, ճաշենք։ Իդեպ ասենք, որ մենք Վահագին հենց դրա համար էինք թողել, ինչպես դու ասացիր, կոտլետները չմոռանաս, շուրկ կտաս անպայման։ Ասում է, որ պատրաստ է։ Գնացին։ Գնացին։ Մագա ջան, այս փոքրիկ նվերը մեր կողմից, մեր ընտանիքի կողմից քեզ որպես հուշ։ Թող մնա հուշ։ Իրոք, թող նրա մեջ պարունակությունը, ոգելիշ խմիչքը։ Այսինքն չօգտագործեմ, եթե որպես հուշ։ Որոքի հիշեցնել այսօրվա հանդիպման մասին։ Լավ մնացեք։ Մենք էլ ենք շնորհակալ, մենք էլ շատ սիրեցինք, ի սկզբանե սիրում էինք, բայց երբ ճանաչում ես, երբ ավելի մոտիկից ես շփվում, լրիվ այլ բան է, մենք էլ շատ սիրեցինք։ Միշտ համեցեք ձեր պատժգամբը։ Շնորհակալ եմ, փոխադարձ զգացողություններ են և ես համոզված եմ, որ կգամ։ Ջերմացնող բուրմունք, Պրոշյանի կոնյակի գործարան։ Valvoline, համաշխարհային շուկայում ընկերությունը ճանաչված է համար առաջին ապրանքանիշ նավթարդյունաբերության մեջ։ Gold Sam, Խորենացի 24. Չէին սպասումը արվում։